Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօրվա մեր աշխատանքային քննարկման տեղը շրջակա միջավայրի նախարարությունն է։ Իհարկե, շրջակա միջավայրի խնդիրները 21-րդ դարում դրված են ամենասուր կերպով, և պետք է ուղիղ ասել, որ մարդու քաղաքակրթական ցանկացած գործունեություն ինքը ինչ-որ իմաստով հակա բնապահպանական երևույթ է, և ժամանակակից քաղաքակրթության համաձայնությունն այն է, որ բնական պաշարների խելամիտ օգտագործումը անխուսափելի է, և այդ բնական պաշարների օգտագործումը իսկապես պետք է լինի խելամիտ, որպեսզի շրջակա միջավայրին հասցրած վնասների հետևանքները լինեն կառավարելի։ Սա իհարկե, եթե շատ ուղիղ ձևակերպենք, շատ դառը արձանագրում է, բայց արձանագրում է, որը չունի այլ ընտրանք, և հետևաբար շրջակա միջավայրի նախարարության առաջնային առաքելությունը հենց այս ճշգրիտ բալանսին, հավասարակշռության կիրառմանը հետևելն է, և դա ապահովելը, և իհարկե պետք է ասել, որ ցավոք սրտի այս չափանիշներով մենք չենք կարող ասել, որ մեր երկիրը գտնվում է ոչ միայն իդեալական, այլև մեզ համար ցանկալի իրավիճակում, և այստեղ մենք շատ լուրջ մարտահրավերներ ունենք, բայց մյուս կողմից մենք չենք կարող, այսպես ասած, տնտեսական, քաղաքակրթական գործունեությունը Հայաստանի Հանրապետության տարածքում կանգնեցնել։ Ես հասկանում եմ, որ իմ բերած օրինակները երբեմն շատ սուր են, շատ գրոտեսկային են, բայց այս շենքը, որին հիմա մենք նստած ենք, ինքը որոշակի վնաս է հասցրել շրջակա միջավայրին կառուցվելու պլանավորման փուլից սկսած մինչև հիմա, որ կանգնած է, ի վերջո չմոռանանք, որ այստեղ մի ինչ-որ ժամանակ եղել է կուսական բնություն, և չմոռանանք, որ այն քարը, որը դուրս է բերվել հանքերից, կորզվել է բնությունից, շինանյութերը և ամեն ինչը, խողովակները, ամեն ինչը կորզվել է բնությունից, փայտը։ Բայց այս պրիմիտիվ արձանագրումները շատ կարևոր են, որպեսզի մենք կարողանանք ինքներս մեզ ճիշտ դիրքավորել բնության նկատմամբ, հասկանալով, որ կարելի է ոչ խելամիտ կերպով անդառնալի վնաս հասցնել, բայց կարելի է նաև բնական ռեսուրսների օգտագործումից ստացած եկամուտները, շահույթները լրջորեն ներդնել հենց բնության վերական գնման և շրջակա միջավայրի պահպանման վրա, և այս բարդ խնդիրների ամենօրյա իրագործմամբ դուք եք զբաղվում, հարգելի գործընկերներ, և այսօր հաճույքով կլսենք ձեր ծրագրերի ամենօրյա աշխատանքների հաջողությունների և մարտահրավերների մասին։